Այսօր պիտի շարունակենք այն պատկամը, որ սկսանք անցյալ գիրագի, երբ խոսեցանք, թե ինչպես երկաթագործները վերցված էին Իսրայելի երկրեն եւ համարը, որ զադեցինք կամ համարները առաջին թագավորաց 13, 19 եւ 22 համարներն էին. 1 Samuel chapter 13 verses 19 and 22. Կսե Իսրայելի բոլոր երկրի մեջ թարփին մջեր գտնվեր, քանզի փղշտացները սեր էին, թե չլա թե եբրայեցիները սուր կամ նիզակ շինեն, այնպես որ բادرազմին օրը Սաբուղի ու Հովնաթանի հետ եղող բոլոր ժողովրդին ցերկը սուր կամ նիզակ չեր գտնվեր։ Միայն Սաբուղի եւ անոր որդին Հովնաթանի քով կգտնվեր։ Ինչ վիճակ բادرազմի կացածեն եւ միայն երկու հոգի սուր եւ նիզակ ուներ։ Մնացածը չունեին, որովհետեւ փղշտացիները երկաթագործները մեջտեղեն վերցած էին, երկաթ սրելու կորձիկները կրաված էին, որբեսի Իսրայելի ժողովուրդը չգարենար բادرազմին օրը բայկարիլ իրենց թեմ։ Եվ անցյալ գիրագի ասինք, թե սատանան թշնամին այսօր նույն բանը գնե հավատացյալներուն եւ եկեղեցին եւ գուզե զինաթափնել disarm the church եկեղեցին, որբեսի եկեղեցին չգարենա իրեն թեմ բայկարիլ այս վերջին օրերու մեջ, ուր ինք իր ամեն զորությունով կփորձե դաբալել այս աշխարհը եւ Դանիել Գորուստյան։ Եվ անցյալ գիրագի խոսեցանք մեկ զենքի մասին, ամենակարևոր զենքի մասին, որ աղոթքի զորությունն էր։ Եվ այսօր պիտի շարունակենք եւ խոսենք 5 զենքերու մասին, մի վախնակ մեկ ժամ պիտի չդեվե, ավելի կարճ պիտի խոսիմ ասոնց մասին, եւ պիտի տեսնենք, թե այս մյուս զենքերը, որ սատանան մեր ցերկերեն ուզե առնել կամ արած է, ինչ օգուտ ունին եւ ինչու մենք պետք ունենք անոնց։ Առաջին զենքը, որ սատանան մեզ ուզե առնել, անալ Հիսուսի արյան զորությունն է։ Հիսուսի արյան մեջ սիրելներ փուժիչ ուժ կա։ Աստծո խոսքը գսե ցանկը արյունին մեջն է։ Քաբությունը Հիսուսի արյունով եղավ։ Աստծո ուխտը մեզի հետ Հիսուսի արյունով եղավ։ Եվ Հիսուսի արյունն է, որ մեզի ամեն մեղքե գազադե։ Եվ այսօր Հիսուսի արյան մասին շատ չխոսվի։ Եվ եթե խոսենք, ասեն, անակ բաներ մի խոսիր, արյունի մասին չեն խոսիր։ Արյունը աղբոր բան չէ։ Բայց սիրելիներ, գիտած եք, որ մարդիկ ուզեն կամ չուզեն, Հիսուսի արյունը դակավին իր զորությունը ունի եւ գրնա հրաշներ կատարել անոնց, որոնք կհավատան անոր զորության։ Եթե այսօր գաբվածություններ ունիս, լադիգա դրագի, կամ թե ալկոհոլի, կամ թե depression-ի մեջ ես, միասերականութեն է դարված անցիկ, այս բոլորը գրնան Հիսուսի արյան մեջ փոխվիլ վարգենական, եթե տուն հավատաս եւ վստահիս անոր զորության։ Երրորդ զենքը, որ սատանան մեզ կողծած է եւ գուզե կողնալ, Աստծո խոսքն է։ Աստծո խոսքը գսե ավելի զորավոր եւ սուր է երկսայրի սուրեն։ Այսօր Աստծո խոսքին վրա հարցակում կա։ Գուզեն Աստծո խոսքը փոխել, գուզեն Աստծո խոսքը ամեն տեղեն վերցնել։ Ամերիկայի մեջ ամենաշատ քննված գիրքը Դագավին Սուրբ գիրքն է։ Բայց քանիներ արդյոք կգարտան Աստծո խոսքը, որ անոր զորությունը իրենց կյանքերում մեջ բայելեն։ Խոսքի զորությունը սիրելներ Հիսուս Քրիստոսի մարմնով հայտնվելու մեջն է, որովհետև սկիզբեն էր խոսքը գսե, եւ խոսքը Աստծո քով էր, եւ խոսքը մարմին արավ ու աշխարհ եկավ։ Հիսուսի մեջ է խոսքին զորությունը։ Ամբողջ դիեզերքը ստեղծվեցավ Աստծո մեկ խոսքով։ Այսօր շատ հավատացյալներ, քրիստոնյաներ վազանցած են, ցերկերին լվացած են աշխարհնցելով ամեն բան քեշ է, ամեն բան քեշ կընթանա եւ ավելի կքեշնա, մենք բանը չենք կնարնել։ Բայց ցեզիսեմ սիրներ, Աստված դակավին չէ վերջացած իր կորձին, իր կորձեն,
Դագավին կորձի վրա է եւ գսե համարը Աստված դագավին գաշխադի եւ քանի որ Աստված գաշխադի այս աշխարհի վրա, ասել դագավին հույս կա, դագավին Աստծո խոսքը զորություն ունի եւ գրնա կորձել։ Սիրելիներ, մենք չենք գրնալ շարժիլ մեր դեսածովը։ Պետք է շարժենք Աստուծո ըսածովը, Աստուծո խոսքերուն համաձայն։ Փոխանակ հավատալու մեր դեսածին մենք պետք է տեսնենք այն բանը, որուն կհավատանք Աստուծո հոգին զորությամբ։ Այս է հավատքը Աստուծո խոսքին վրա սիրելիներ։ Որովհետև հավատքը գսե Եբրայեցի մեջը չդեսնված բաներուն աբացույցն է։ Այն բաները, որ Աստված գսե գխոստանա, որոնք մենք մեր աչքերով չենք տեսներ, պետք է հավատանք, որ տեսնենք, մենք անոնց յետևեն պետք է երթանք։ Եվ հավատքը գուքա Աստուծո խոսքեն գսե Աստուծո խոսքը։ Հովաննու 1:3-ի մեջ գսե սկիզբեն էր բանը եւ հայտնության մեջ կգարտանք, որ գսե ես եմ ալֆան եւ օմեգան։ Աստուծո խոսքի մեջ ամեն բան գասրեներ։ Ինչ որ պետք ունենք, սկիզբեն մինչև վերջը, այս կյանքը որ ծնար եւ մինչև որ այս երկրեն բաժնվիս, ինչ որ պետք ունիս Աստուծո խոսքին մեջն է, որ ցուն պիտի կործածես։ Սամոս 138:3 կսե քու խոստումներդ ամրացած են քու բադվագան անվանդ մեջ։ Այսինքն Աստված իր անունը բահելու համար ստիպված է իր խոստումները բահել, որ մեզի դված է Աստծո խոսքի մեջ։ Եսայա 54:17 գսե քեզի թեմ ցևագերբված ոչ մի զենք արդյունավոր պիտի ըլլա։ Քեղեցիկ խոստումը, որ մեզի գրնա զորություն տալ ինքնին։ Եվ Սամոս 34:19 մեջ գսե արդարին ցախողությունները շատ են, բայց դերը փոլորեն գազադե զայն։ Փառքը Աստծո, մենք վախնալու բանը չունենք։ Այս խոսքին է, որ մենք կհավատանք սիրելիներ։ Այս խոսքին է, որ մենք կվստահենք եւ այս խոսքի միջոցով կստանանք մեր զորությունը ապրելու այս կյանքը Աստծո ուզածին համաձայն։ Քու կյանքիդ ամենաթժվար ժամանակին, ամենախորում ծորեն անցած ադենդ, Աստված կղրգե իր խոսքը եւ քեզի այնտեղեն վեր կվերցնե, որովհետեւ իր խոսքը մեր հավատքին խարիսխն է։ Այս օրերս գիտեք ինչ կնե Աստված մեզի գծուցնե, թե ուր ենք մեր հավատքի մեջ։ Աստված շատ լավ գիտե մեր հավատքին չափը, բայց մեզի գուզե հայտնել, թե որքան զորավոր միջս եմ որ դգարենք, որքան դգարենք մեր հավատքին մեջ։ Մեզի գուզե հասկացնել այս մեկը, անոր համար այս բոլոր բաները մեր շուրջը կընթանան եւ ադոր մեջ են մենք ինչպես դուրս գելենք, ադիգա գծուցնե մեզի, թե ուր գայնենք մեր հավատքի մեջ։ Խաղադացիս 3:11 է, արդարը ինչով պիտի ապրի, հավատքով պիտի ապրի։ Ուր է քու հավատքդ։ Դժբախտաբար հին մարդը, որ մեր մեջը կփնագի, միշտ մեզի թեմ կաշխատի։ Եվ մեր մեջը գա երկու մարդ, նոր մարդ եւ հին մարդ, կսե Աստուծո խոսքը։ Նոր մարդը Քրիստոսով, հին մարդը մեղքի մեջ։ Եվ այն մարդուն, որ մենք կգերագրենք, անոր հավատացածին պիտի հավատանք եւ անոր խոսքերով եւ սազներով պիտի շարժենք։ Հին մարդը կփարկավաճի վախով։ Իսկ նոր մարդը Սուրբ Հոգին հանդգնությամբ։ Եթե ցուն գաբրիս կյանքդ առանց աղոթքի, չես փնտրեր Աստուծո ներկայությունը, աղոթքի կյանքդ քրեթե 0 է, Աստուծո խոսքը չես կարդար, մուվիներու վրա գաբրիս, հեռախոսիդ վրա գաբրիս, social media-ի վրա գաբրիս, գիրագի օրերը գքնանաս եւ սիդդ ճուզեր եղեցի կալ, անշուշտ ընջված պիտի սկաս։
Հին մարդը ամեն լսածին կհավատա։ Կկառավարվի իր աշխարհային լսածներով։ Կկառավարվի իր աշխարհային մտքերով։ Իսկ նոր մարդը, որ Աստծո խոսքին վրա հաստատված է, կսե տարբերություն չներ աշխարհը ինչ կսե։ Ինձ համար կարևոր է Աստված ինչ կսե եւ ադի բավարար է ինձ համար ես անով պիտի շարժվիմ անով քալեմ։ Հավատքը լերներ կփոխադրե Աստծո խոսքը։ Տշնամին գրագոտ նեդերը կմարե։ Եթե Աստված իմ կողմս է, ով պիտի լա ինձի հագարակ։ Մենք հավատքով կքալենք սիրելիներ եւ ոչ մեր տեսածով կամ լսածով։ Չորրորդ զենքը, որ սատանան հաջողած է մեզ մեկ կրավել, առնել, անալ մեր վկայությունն է։ Քու վկայությունը, յանքի վկայությունը ինչ կսե քու մասիդ այսօր։ Աստծո խոսքը կսե մենք հաղթող ենք, մենք պիտի հաղթենք թշնամիին։ Ինչով։ Հայտնություն 12-11 կսե անոնք հաղթեցին անոր քարնուգին արյունով, ահավասիկ քարնուգին արյունը եւ իրենց վկայության խոսքով։ Այսօր արդյոք վկայություն ունիս, որ գրնաց մարդոց հետ բաժնեկցիլ։ Գրնաս վկայությունով հաղթել թշնամիին։ Գծավի մսելու շալ անգամ մեր սերդողության ժամանակ արիտ կուդամ Կսեմ ով այսօր օրտնությունը ունի բաժնեկցելու, մեզի վկայելու, ցանչելեր, ինչու արդյոք։ Ասիկան նշանն է, որ սատանան կողծած է մեր վկայությունը մեզ մե։ Հինգերորդ զենքը, որ մեզ մե արած է, այսօր երկեցինք շատ Հիսուսի անունն է։ Չկա աշխարհի մեջ ոչ մեկ անուն Հիսուսի անունեն զորավոր։ Բայց այսօր Հիսուսի անունը մենք կլսենք հայոյանքներու մեջ եւ բարապտեղ մարդիկ իրենց փերանը գարնեն այն անունը, որովհետեւ սատանան գուզե այդ անունը աշխարհային դարձնել, որ անոր զորությունը գործընծնե։ Երբ որ ռեշտագը եկավ ով սեպիսավ, որդիմը պիտի ծնանիս եւ անոր անունը Հիսուս պիտի տնես։ Հիսուս անունը կարեւոր էր, որովհետեւ վերջը կգարտանք ավելանի մեջ կսե, ուր որ երկու կամ երեք հոգի հավաքված են Հիսուսի անունով, հոն Աստուծո ներկայությունը կա։ Աստուծո Հիսուսի անունի մեջ սիրելիներ զորություն կա։ Թևերը կփախչին անոր անունեն։ Հիսուսի արաքյալները, աշակերտները Հիսուսի անունով հիվանդներ բժշկեցին։ Հիսուսի անվան մեջ զորություն կա։ Եվ անոնք, որոնք Հիսուսի անունը գանչեն, պիտի փրկվին։ Եվ վերջին զենքը, որ սատանան մեզ մե կողծած է, եւ դակավին կողնալու վրա է ինչ որ մնացած է, անալ սուրբերուն հավաքվիլն է, հաղորդակցությունը։ Աշխարհի վիճակին նայելով, որքան դակնու վրա է, պետք է այսօր այս ամեն նստարանները լեցունը լան։ Որովհետև պետք է մարդիկ փնտրեն, թե ինչ կբադահի, ինչու այս բաները գլան, եւ պատասխանները Աստուծո դարը մեջ պիտի գտնեն, Աստուծո ժողովրդի ներկայության մեջ։ Բայց այսօր այդպես չենք տեսներ։ Փամը սխալ գա։ Երբ որ մեկը ինձ գսե թե գիրագի չգրծակալ, որովհետև շատ հոգնած էի, այլևս չեմ ուզեր լսել այդ խոսքերը։ Եթե հոգնած էի դու նգեցիր։ Բայց չեմ ուզեր, երբ որ դժվարություններ մեջ ինաս, ինձի կասելով, որ ինձ համար աղոթ է, որովհետև ես փամը չեմ գնարնել։ Թուն քու ցերկովդ թուն քեզի այդ դժվարության մատնեցիր։ Թուն քու յանքդ, երբ որ Աստուծմե հերու գտնվեցար, սկսար ծախել քու յանքդ աշխարհին եւ աշխարհի երբերուն եւ ադորամար երբեք մի զարմանար, երբ տեսնես թե քու յանքդ կքայքայվի եւ չես գիտեր թե ինչ պիտի ինես։ Տշնամին այսօր չրհեղի բես կխուժե նույնիսկ հավատացյալներուն յանքերեն ներս։
գուզե անոնց դաբալել։ Գիտեք չրեղի ճուրը ուր որ կա դապարակ կնե գդանի նույնիսկ շենքեր գդանի գծրվե մենք շատ լավ կտեսնենք TV վրա որ վերջին օրերս որքան զորավոր հեղներ ինչ ավերումներ կգադարեն այսօր սիրեներ Տշնամի սատանան նույն բանը գուզենել փոլորիս Բայց ալոր թիմած չմորնանք սիրերներ Աստուծո խոսքին մեզի իշեցուցածը որ գսե Աստուծո ժողովրդին հավաքվելու մեջ անոնց հաղորդակցության մեջ զորություն կա Զորությունը ևս որ Աստված մեզի տված է որ մենք կանդեսենք Եբրայեցիս 10:25 կսե եւ չլքենք մեր հավաքույթները ինչպես ոմանց սովորությունն է հաբա հորթորենք զիրար այնչափ ավելի որչափ կդեսնենք այն օրվան մոդենալը Եթե մեռնելու վրա ես կամ թե երբ անգողինեն չես գնարելել միակ այնադեն գնաս ասել որ ես եկեղեցի այսօր չեմ գնար երթալ Ատկեզատ ոչ մեկ պատճառաբանություն մեզի պետք է բահե Աստուծո դանը մեջ հավաքվել են հաղորդակցել է մյուս հավատացյալներուն են Արդյոք Աստված քունետ ավելի անարժեք է քու հանգստութենետ ավելի անարժեք է ֆուտբոլեն անարժեք է կորձետ անարժեք է հյուրերետ անարժեք է որ քու դունդ եկած են այսօր սիրեներ Աստված կփնտրե անցիկ որ արժեք կուդան այն խոսքին որ գսե երբ որ երկու կամ երեք հավաքված է ես այնտեղ ներկա եմ Ուրիշներ գսեն Եկեղեցի չեմ կար, որովհետև շատ ընկճված կսկամ, I'm depressed։ Երբ որ մեկ այդպես կսե, ադիգա այնպես մնե, որ կսես, որ հիվանդանոց չեմ երտար, որովհետև հիվանդ եմ։ Երբ որ հիվանդ լաս, հիվանդանոց կերտաս, որբեցի բժշկություն գտնես։ Շատ անգամ սիրերներ, ամեն սա վստահ բադած է։ Գուքանք եկեղեցի ձանր սրտով, բայց երբ որ եկեղեցի են գելենք, Աստուծո ներկայության են դուրս գելենք դուն երթալու, մեր սրտերը թեթևծած են եւ արձիվի պես վեր կսավառնենք։ Այս է սիրերներ, հավաքվելուն, միասին հավաքվելուն զորությունը։ Ժողովողի 4:12 գսե, եթե մեկը իրեն հաղթե, երկուքը գրնան անոր ինտիմանալ։ Երեք բադիկ թերցանը Թյուրավ չի պրտիր, արանցինըտ շատ թյուրճամ կնաս պրտիլ, երկու շատ ավելավ, երեք սելիք չգա, ինչու 4-10-100 աստուծո զավակներուն հետ լալ, որբեսի զորավոր լան։ Այսօր սիրերներ Աստված ցանցրացած է քաղց քրիստոնյաներեն, որ եկեղեցի գահաջախեն։ Եթե լավս կամ ու կամ, դու նգեցիր։ Այդ հոգիով, եթե եկեղեցի ալկաս, համը բիդի չոք տվիս։ Աստված գուզե այսօր անցիկ, որ թավիթի ես ասեն, ուրախացա երբ ինձի ասին Աստուծո դունը երթան։ Հիմա գասկնանք ինչու տշնամին զինաթափ կնե եկեղեցին, կտեսնեք սիրերներ։ Փոխանակ զենքերու այսօր հավատացյալներ արագ լուծումներու յետևեն գվազեն։ Հաստատ բռնենք սիրեներ այն ինչ որ Աստված մեզի տված է, այն զենքերը որ Աստված մեր ցերկերու մեջ թրած է։ Այն զորությունը որ միայն այդ զենքերով գնանք ունենալ։ Աստված մեզի հանդգնության հոգի ուզե դալ։ Մենք վախի համար չենք Քրիստոնյաները վախի մեջ չեն գնար հարաճ երթալ, վախի մեջ չեն գնար ապրիլ։ Հիշենք թե ով է մեր Աստվածը։ Աստված կսե ինձի պես մեկը չկա, ուրիշ մեկը չկա։ Այսինքն ինձի մրցակից չկա։ Այո, այսօր մեր կառավարությունը կփորձե ուժ փանեցնել մեր վրա։ Բայց գիտած լանք որ ամեն զորություն Աստուծո ցերկերու մեջն է։
Եվ Աստված գրնա ամեն բան գեցնել վարգյանի մեջ։ Սամոս 91-ը գսե. «Միան աչքերովդ պիտի նայիս եւ ամփարիշներուն հադուցումը տեսնես, փառքը լայրեն»։ Ասի մեզի գծուցնե թե Աստված քեր իշխան է։ Աստված գիշխե ամեն բաներուն վրա։ Այո, աղոթքը վերցված է մեր դբրոցներեն, մեր կառավարություններն, արյունը վերցված է մեր երկերեն, Սուրբ Գիրքը դարձած է զարդ եւ ադոր համար սիրեներ քրիստոնյաները այլևս վկայություն ալ չունին։ Եվ այս տարի թշնամին մեզ իսա, որ դունը պիտի գնաք, եկեղեցի ալ պիտի չերտակ։ Սիրեներ, ձում չձրենք թշնամին։ Ներողություն չսենք մեր հավատացածին համար։ We should not apologize for believing the word of God. Սամոս 104 կսե. «Մտեք անոր թռները շնորհակալությամբ եւ անոր սրահները քովափանությամբ»։ Եվ ամենքս միասին ասենք. «Ես եւ իմ դունս Դերը պիտի պաշտենք»։ Ամեն։